Իրանի Միացյալ Նահանգների և Իսրայելի միջև հակամարտությունը նոր փուլ է մտնում, իսկ տարածաշրջանում իրավիճակը շարունակում է արագ զարգանալ։ Միաժամանակ աճում են նաև այլ երկրների ներգրավման և անվտանգության սպառնալիքները։ Իրաքում իրանամետ Ասհաբ Ալ-Քաֆ խմբավորումը սպառնացել է հարձակումներ իրականացնել երկրում և ամբողջ Մերձավոր Արևելքում գտնվող ֆրանսիական օբյեկտների վրա։ Խմբավորումը բնակիչներին կոչ է արել առնվազն 500 մետր հեռավորություն պահպանել Քիրքուքի ռազմական բազայից, որտեղ տեղակայված են ֆրանսիական զորքերը։ Սպառնալիքը հնչել է այն բանից հետո, երբ ֆրանսիական Շարլ դը Գոլ ավիակիրը ժամանել է Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարության գործողությունների գոտի պաշտպանելու Իրանի կողմից թիրախավորված ֆրանսիացի քաղաքացիներին ու դաշնակիցներին, նաև աջակցելու հրթիռների և անօդաչու թռչող սարքերի խոցմանը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտնել է, որ Էրբիլի ռազմաբազայի վրա իրականացվել է անօդաչու թռչող սարքերի հարձակում։ Հարձակման պատասխանատվությունը դեռևս ոչ մի խմբավորում չի ստանձնել։ Միաժամանակ Վաշինգտոնը շարունակում է կոշտ հայտարարություններ անել Իրանի հասցեին։ Fox News-ին տված հարցազրույցում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ առաջիկա օրերին Իրանի դեմ նոր ուժեղ հարվածներ կհասցվեն։ Մենք արդեն զգալի վնաս ենք հասցրել Իրանին և տարիներ կպահանջվեն այդ ավերածությունները վերականգնելու համար։ Թրամփը նաև նշել է, որ Ռուսաստանը որոշակի աջակցություն է ցուցաբերում Իրանին։ Միացյալ Նահանգների պաշտպանության ղեկավարն էլ հայտարարել է, որ Իրանի ռազմական կարողությունները զանգվածային հարվածների արդյունքում զգալիորեն նվազել են։ Նրա խոսքով ամերիկյան և իսրայելական ուժերն արդեն հազարավոր թիրախներ են ոչնչացրել։ Մասնավորապես Իրանը չունի օդային պաշտպանություն, ռազմաօդային ուժեր և նավատորմ։ Նրանց հրթիռային զինանոցը կրճատվել է մոտ 90%-ով։ Միացյալ Նահանգները շարունակում է մեծացնել ռազմական գործողությունների ծավալը։ Միաժամանակ Իրանն էլ շարունակում է պատասխան հարվածներ հասցնել Իսրայելին։ Իրանի հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ հակամարտության սկզբից ի վեր իրականացվել է Իսրայելի դեմ ամենաուժեղ հարձակումը, կիրառելով 30 գերծանր բալիստիկ հրթիռ։ Հարվածներից հետո պայթյուններ և հրդեհներ են գրանցվել Թել Ավիվում և հարակից շրջաններում։ Իսրայելը նույնպես նոր հարվածներ է հասցրել Թեհրանին։ Իսրայելի ռազմաօդային ուժերի հարձակման հիմնական թիրախներից մեկը եղել է Բասիջ աշխարհազորի կենտրոնակայանը։ Ռմբակոծություններին մասնակցել է ավելի քան 90 կործանիչ, որոնք օգտագործել են 200 զինամթերք։ Այս ֆոնին Արաբական Միացյալ Էմիրությունները փակել է Դուբայում գործող իրանական մի շարք հաստատություններ, հիվանդանոց, դպրոցներ, մշակութային կենտրոններ, նաև իր դեսպանատունը Թեհրանում։ Թուրքիան էլ հայտարարել է, որ Անկարան փորձում է ամեն կերպ հեռու մնալ հակամարտությունից։ Թուրքիայի իշխանությունները հայտնել են, որ ՆԱՏՕ-ի ուժերը Միջերկրական ծովում խոցել են Իրանից արձակված հրթիռ, որը մտել էր Թուրքիայի օդային տարածք։ Միևնույն ժամանակ Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արի Լարիջանին էլ հայտարարել է, որ Թեհրանը չի պատրաստվում նահանջել։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։